Վերադարձանք տաղավար, դեկտեմբերի 12-ին Սունդոկյան համանթատրոնում ինչ-որ մի օր խորագրով համեր ելնելու և արդեն խորագրից հասկանալ է, թե ովքեր են մեր հյուրերը, հենց իրենք, մեր շատ սիրելի 69 թվից մեզ լավ երգեր պարգևող Եղիշե Պետրոսյանն ու Արտավազդ Բահաձյանը ողջույն։ Ինչ որ մի օր որոշվեց դա սկսել եւ վստահ էինք տվեքով։ Չէ, ինչ որ այսպեսի պատմական շրջապտույտից հետո այնուամենայնիվ նորից այսպես որոշեցիք ուսել լավ խոսքը, տրիխնուց ստարի նոր, չէ, այսպեսի բան կա։ Ինչեւ ինչ որ մի օր այդպես է կոչվում համար, որ դեկտեմբերի 12-ին Գաբրիել Սունդուկյանի Ավան թատրոնում այսպես դերույթ ունենա, վերջին ժամանակներս ինչպես որքան հասկանում ենք Մայր թատրոնը շատ հյուրընկալ է դարձել երաժշտական նախագծերի համար, ինչը իսկապես ուրախացնում է, թե դալիչն է տրամադրում, թե մթնոլորտը կարծես թե իսկապես հենց տրամադրում է դրական լավ այսպես լիցքերի հաղորդմանը եւ դալիչից համապատասխան ստանալը։ Հարգինես, անկեղ, ինչ եք ակնկալում, ովքեր են ձեր պատկերացմամբ լինելու դալիչում այդ օրը, որ հանդիսատեսը։ Ում հետաքրքրի համերգային ծրագիրը։ Տարբեր, ընդհանրապես հիմա ասենք մենք երբ որ շփվում ենք, տեսնում ենք թե ով է ցանկանում ասենք գա համերգին կամ ասենք լսի, տարբեր տարիքի մարդիկ են ու տարբեր նախասիրությունների, բայց մի բան կա, որ բոլորին միացնում է իրար, ինչ որ շատ այնպես ուշադրության ու նրբազգացության բան կա այդ մարդկանց մեջ, ես զգացել եմ։ Այդ բանը կա։ Ես կարծում եմ են մարդիկ, որոնք բովանդակության կողմնակից են, իրանք են։ Մենք բաներ չենք անում, այնտեղ սալտոներ չենք անում, թրիվերի բաներ չենք անում, մենք շատ լուրջ ասում ենք մեր ասելիքը, մեր աշխարհընկալումն ենք փոխանցում, որը հաստատ համահունչ է, շատ մտածող մարդկանց, շատ մտավորականների եւ դալիս ենք դրա հետ շատ սիրուն երաժշտություն։ Էսա դուք ֆրոնտմեններ եք, իսկ արդյոք ձեզ հետ աշխատելու է այսպես թիմ ամբողջ կազմ։ Այո, այո, հա։ Մեզ հետ ուրեմն 13 հոգի, եթե չեմ սխալվում։ Այո, կվարտետ աշխատում, շատ արդեն փորձառություն ունենք այդ կվարտետի հետ աշխատելու, աղջիկներ են շատ լավ, շնորհքով աղջիկներ են։ Ուրեմն Ֆրանսիայից մեր բասիստն է եկել, Հովիկ Ավանեսյան, նա արդեն երկրորդ համերգին է գալիս, հանուն նրա, որ մեր կողքին լինի եւ իր լոման մացնի մեր երաժշտության մեջ, թմբուկ, պերկուսիա, այնտեղ գիտարար Վարդան Գասպարյանն է, ստեղմաշար կա, բեկ վոկալիստներ կան, բայց ձայնայինին էլ, չէ, ուշադրություն եք դարձրել, որ գիտեն Ֆրանսիայից են։ Այս անգամ մեր ձայնով պետքա զբաղվի Ֆրանսիայից ժամանած Ալեքսանդր Ֆերնանդեսը։ Դուք ձեր ձայնը տվել եք Ալեքսանդր Ռոդրիգեսին։ Ռոդրիգես, Ֆերնանդես։ Ֆերնանդես։ Որը կիսով ծակումով, կիսով չափա է, մայրը հայ է, որը առաջ անգամ է Հայաստան գալիս եւ մեծ հանդավառությամբ եկել եւ բայց միջ օրս նա տեղյակ էր ձեր երկերի։ Հա, հա, մեր նախորդ համերգի ձայնագրություններն էր ինքը մշակ, ինքը ասեմ պրոֆեսիոնալ ավարտած երաժիշտ է եւ ստուդիայի աշխատանքին եւ մաստերինգի ել չեմ ասում համերգային եւ բավականին լուրջ ստուդիայում աշխատում Ֆրանսիայում, հա, շատ իրագործի մասնագետն է։ Եվ մենք ակնկալում ենք, որ այս անգամ հաստատ մենք ավելի կոմֆորտի մեջ կլինենք, որովհետև միշտ ինչ-որ խնդիրներ լինում են, միշտ լինում են։ Այ երեք գիշերին զանգելա եւ ասում է ո՞նց անենք այն բալկոնի համար, մենք պետքա մի բան մտածենք, բալկոնում կարող է մի քիչ վատ լսվի։ Եվ մենք գիշերով մտածում ենք, թե ինչեր անենք, որ այնտեղ էլ լավ լինի։ Մի խոսքով շատ լրջությամբ ենք մոտենում ամեն մի մեր ուն կնդիրը, մեր համար շատ թանկ է։ Առաջի կոմֆորտի գրավականը հենց ձայնն է։ Հնչողությունը կարևոր է։ Հնչողություն գրված լինի, ոչ շատ բարձր, բայց հաճելի։ Այս դեմը ցա լուրջ։ Հա, ու իմիջալոց երևի իսկապես արժի տեղին ասել, որ
օրինակ Սունդուկյան, ուրեմն Սունդուկյանի թատրոնի դահլիճը ակուստիկայի առումով մեր շատ-շատ դահլիճներից շատ լավն է, ավելի։ Ես կասեի լավն է։ Լավագույններից է, երևի հաշվի չառնելով համերգայինը բանի, համալիրի, որտեղ նա շատ լավն է։ Հնչեղությունը շատ փափուկ է։ Փափուկ ու լավ։ Հետո նստատեղերը բոլորը շատ լավ են, լավ երևում է։ Մասնակի դիտական ասած միջին հաճախականությունները մի տեսակ կլանվում են։ Կլանվում է ու այդ ռեզոնանսը բանը բաները չէ։ Կոլեկտիվը շատ լավն է, շատ պատրաստական, հեշտ անդեր աշխատել։ Հետո թատրոնը ճարտարապետական ճիշտ լուծում ունի, որ ամեն տեղից ամեն ինչ լավ երևում է։ Լավ երևում է, ճիշտ է, հաստատ։ Դրա համար այդ թատրոնը մեր համար շատ կարևոր է եւ մենք միշտ այնտեղ ենք գնում։ Հետո ինքը կներես հեշտ հաստատություն, այնտեղ ամեն ինչ հեշտ է, հեշտությամբ չեն բարթացնում։ Լավ թիմա, լավ թիմա, լավ ամեն մեկ իր տեղը գիտի եւ շատ արագ ամեն ինչ կազմակերպում է։ Ինչպես ասել ոստա բենդը սառույցը շարժվեց, հա, ի վերջո Հայաստանում արդեն ես ինձ գիտեք ինչն է զարմացնում, ինձ նույն ժամանակ ուրախացնում, անկեղծ ասեմ։ Տարիներ շարունակ Արձագանք ստուդիան տրամադրում էր սաունդ, հա, տարբեր այլ երաժիշտների, զբաղվում էր տեղադրմամբ, տեխնիկական աշխատանքներով, այսպես սաունդ չեքեր էր անում եւ այլն։ Հիմա եկել է ժամանակը, որ դուք այսպես ամբիցիաները մի կողմ եք դրել եւ Ֆրանսիայից մասնագետ եք հրավիրել։ Այսինքն եկել է նոր դարաշրջան երաժշտ։ Եվ ավելին ասեմ, Արամ ջան, մենք եթե Աստված հաջողի, մենք վերականգնենք Արձագանք ստուդիան, որը արդեն 5 տարի է չկա, ստուդիան որպես այդպեսին, Ալեքսանդրը գալու է եւ մի տարինակ աշխատի եւ պատրաստի նաեւ կադրեր, որոնք հետո կշարունակեն։ Պետք է այս ամեն ինչին Հա, մենք հիմա հունվարից մենք տեխնիկական շատ հզոր ենք լինում։ Այսինքն ինժեների դասընթացներ այստեղ տա։ Այո, այո։ Իրոք լավ բան եք ասում, որտեղ օրինակ համար նույն Երկիշ Տիգրան Պետրոսյանը նաև որ հա ինքը ձայնագրման ստուդիայի համար աշխատում, նա գիտեն որ ամեն տարի գնում է Ամերիկա Միացյալ Նահանգներ, այնտեղ անցնում է պրակտիկան։ Դա պարտադիր է, այնքան բան է։ Լավ կլինի որ այստեղ էլ արդեն տեղում լինի, որտեղ դա շատ պատվավոր ու շատ կարևոր մասնագիտություն է, որտեղ հենց իրա շնորհիվ են աստղերի մեջ ձայները լավ հնչում։ Հա, ու բայց ինչ ուզում եք ասեք, ես միգուցե կմտածեք 5 այսպես մարդ եմ, հա, բայց ես անալոգ զանից ինչ ես անալոգային հնչողություն եմ։ Ես անալոգային, ես քեզ ասեմ, երբ որ մեր 5 ստուդիայի ձայնագրությունները հիմա դնում եմ եւ մոտ ժամանակներս ձայնագրածի կողքին, համեմատելի չէ, համեմատելի չէ, նույն արտավազդի ձայնը համեմատելու չի։ Այդ բանն է, էլի ես նկարահանողները լավ գիտեն պլեոնկայի ու վիդեոյի տարբերությունը։ Այս պերսպեկտիվա կա, լավ երևացող, լավ լսվող, բայց մի բան էլ կա ուրախացնող, ասեմ, որ խոսում ենք, ասենք, դրսից եկած մարդկանց, օրինակ մենք շատ հաճախ գործի բերումով նույնիսկ համերգների միշտ հանդիպում ենք այն մարդկանց, ովքեր իրենց սկիզբը աշխատել են ուրեմն Արձագանք ստուդիայում եւ հիմա բավականին լուրջ, լավ հնչյունային ռեժիսորներ են, ճանաչված, սիրված եւ վարձատրվող նույնիսկ։ Հա, հա։ Պարոնեք, մինչ հատվածը դիտելը, ես խնդրում եմ ուշադրություն դարձնեք էկրանին, մենք ունենք հարցեր մեր այսպես akord.am կայքի գրանցված օգտվողներից, որոնք առնչություն ունեն այսպես առաջկա համերգին, այս դեկտեմբերի 12-ին կայանալիք, ունենք հարց, ինչու եք համերգը վերնագրել ինչ որ մի օր։ Կարո՞ղ եք դուք ինքդ էլ կարդալ։ Դուք լավ, լավ այնտեղ են կարդում, հա։ Հա, որ մոտիկից ավելի լավ երևա։ Ինչ եք, ինչու եք համերգը վերնագրել ինչ որ մի օր։ Հա։ Մենք երկ ունենք ինչ որ մի օր։ Ինչ որ մի օր, ինչ որ միտեղ եւ բացի դրանից դուք շատ գեղեցիկ բացատրեցիք, որ ինչ որ մի օր հավաքվեցիք, որոշեցիք, ես ստեղծեցիք, հիմա էլ ինչ որ մի օր շարունակում եք, այնպես որ դա ուղղակի պահանջ է։ Մարդ, ստեղծագործող մարդը, երբ որ ինչ որ բան է կուտակում, ինքը անպայման պետքա դուրս տա։ Դե լավ, համես նստեցիր, մի տարի նստեցիր, երկու տարի նստեցիր, բայց տեսնում ես, որ բան չի ավելանում ցավոք սրտի։ Բան չի ավելանում։ Կամ չի արվում այն, ինչ որ դուք հիմա չեք կարող։ Հա, այսինքն նոր ոչ, նոր ուղղություն երաժշտության, կամ նոր տեսակ, ինչ որ մի տեսակ բան, ասենց գաղապարված ինչ որ մի բանը, անընդհատ տմբլը տմբլ, տաշի տմբլը, այդ չգիտեմ։ Այդ որում տաշի տմբլի մասին եւս մի հարց ունենք, ձեր կարծիքը 6-8 չափի երաժշտության մասին։ Եվ խոսքը ամենևին չի գնում դասական ստեղծագործությունը, այսինքն 6-8 մեր ռեստորանային երաժշտություն։ Դե ինչ վերաբերում է 6-8-ին, դա երևի թե մեր լեռների ռիթմն է։ Այ արտավազդը ցույց տա ստեմ,
մենք մի անգամ համալիրի են բանով ծառուղիով բարձրանում ենք, մեկ էլ ասեցի, Արտուր լսում ես, սոխակին լսի, սոխակին լսի, լսեցինք, 6-8 չապի, լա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 լalal Նյուտոնի խնձորի նման մի բան էր էլի, մի անգամից զգացի, որ վեց ու թարը։ Այսիքը դուք հասկացաք, որ այդ չափը բնությամբ է թելադրված։ Հա, երևի թե, ոթիշ չի եկել։ Բայց դա լավ է, եթե լավ որակով անվի, լավ մատուցվի և նույնիսկ եթե ասենք համարենք, որ դա ռեստորանային երաժշտություն է, այդ թողնա որպես ռեստորանային երաժշտություն է։ Եվս հարցեր ունեք, չեք ուզում համագործակցել երիտասարդ հեղինակների հետ։ Փոխել ձեր ոճը։ Ֆլորան է այդ հարցը։ Մենք երիտասարդների հետ շատ ենք համագործակցել, բայց ոչ չենք փոխել, չենք էլ մտածում, որովհետև մենք մեր պատկերացումներն ու մտածողությունը ունենք եւ մատուցման ձևը ունենք, իմաստ չունի փոխել։ Բայց ասենք, եթե ինչ-որ երիտասարդներ կան, որ մի բան կարողան ցույց տան, որը գուցե եւ մեր կողմից շատ հեշտ հանգիստ ընկալվի, ընդունվի, մեր տեսանկյունից շատ հավանական է, ոչ մի բան չկա այստեղ, ոչ մի խոչընդոտ չեմ տեսնում։ Մենք երբեք երիտասարդներից հետ չենք կանգնել, միշտ էլ ամբողջ մեր ճակատագրի բերումով, ամբողջ մեր գործունեության ընթացքում միշտ էլ ձեռք ենք մեկնել, հետները ստարել ենք երիտասարդների, այդ փաստա։ Միայն տանելը չի, եւ ձայնագրության խնդիր կա, եւ նույնիսկ մասնակցելու խնդիր կա, շատ բաներ կա։ Ես առաջարկում եմ, մենք տեսանյութ ունենք, հատված ունենք, որ դուք տրամադրել եք, դիտենք, հա, ամերիկայի կատարումներից։ Հա, դիտենք եւ վերադառնանք, համեմատենք։ Սա ակուստիկ համերգից էր հատված։ Արդեն ուրախացնում ինֆորմացիա, ակուստիկ համերգ։ Դե ի՞նչ դիտում ենք, խնդրեմ։